Աղոթք առաւօտեան ու յաջող օրուայ։ Դու լոյս ես ու յոյս, իսկ ես խաւար ու խենթ։ Դու ի բնէ բարի ու գովելի, իսկ ես չար, համակ ու ապիկար։ Դու տէր համօրէն երկնի եւ երկրի, իսկ ես չեմ իշխում շնչիս եւ հոգուս։ Դու բարձրեալ ազատ, կարիքներից զերծ, իսկ ես ենթակայ տաժանքի, վշտի։ Դու վեր երկնային կրքերից բոլոր, իսկ ես կաւ անարգ ու գարշալի։ Դու հարկ կը մնաս անհասանելի սարդրութեան վրայ, ըստ մարգարէի, իսկ ես ըստ նոյնի կը կոչեմ ընդմիշտ։ Քո մէջ նենգութիւն կամ խաւար չկայ, իսկ ես որ աւանդն իմ չպահեցի, այդ բոլորն էլ եմ։ Հանիր ինձ բանտից, արձակիր կապանքներից, պոկիր ինձ պոկող իմ շղթաներից, փրկիր խեղդուելուց, ազատիր տագնապներից, քանդիր երկաթներից, հան ինձ պաշարումներից, դուրս բեր երկմտությունից, հանգստացրու նեղութիւններից, փարատիր վշտերս, սփոփիր տխրութիւններս, հանդարտեցրու խռովութիւններս, ամոքիր լացս, ցրիր հեծութիւններս, հեռացրու ինձ իմ ողբերից ու կազդուրիր լալուց, Աստուած ողորմութեան եւ պարգեւատու քաղցրութեան, հզօրիդ արեան գնով փրկուածիս, անտես առնելով սուր մի կորցնիր։ Կանգնեցրու դու ինձ, որ բազմավտանգ հիւանդութիւնից մահուան ափն եմ հասել։